Valius Eli Herustadito, Ner Fortuna, Lormarza in Herustan Kerutian, Bat Senyak, Havortashari Tagavaris, Bolorit Machtumenk, Urach Tramadrutsun, Lav or Yerjanik, Jupitnerovu, Arevarat, Jamerenk Machtum Arachika or Vantatskums, Eli Herustadito, Nerevasum, Valius Bolorit, Valius Asaja. Valius Sevak, Valius Hargeli Herustadito, Ner, I saw you look ports and barts at Tramadutuna, Pahovel, Zhamar, Sevaka, Yev, Asian. Եվ իհարկե սիրելի հեռուստատեսի տողներ, յուրաքանչյուրս էլ երբևէ հեքիաթներ են կարդացել, յուրաքանչյուրս էլ երբևէ սիրել ենք, երբ մեր հայրիկները կամ մայրիկները կամ առավելապես տատիկներն ու պապիկները մեզ համար հեքիաթ են կարդացել, որպեսզի մենք քնենք, հանգստանանք։ Չնայած հեքիաթները շատ հեշտ ընթերնելի են, սակայն շատ բարդ իմաստով եւ բարդ ընկալելի շատերի համար։ Այո, եւ այսօր մենք կխոսենք հիմնավորապես գրականությունից եւ այս հատվածում հաղորդման մասնավորապես կխոսենք հեքիաթներից, այնպես որ մենք հեքիաթները, այո, թե հեքիաթները ինչ ազդեցություն են թողնում երեխաների վրա։ Այո, այնպես որ եւ մեր մեծիկներին եւ փոքրիկներին կառաջարկենք հարմար տեղավորվել հեռուստացույցի առջեւ, պատրաստվել, փոքրիկները իրենց կակաունները, մեծիկները իրենց սուրճը եւ միասին փորձենք ուսումնասիրել այսօր թե ինչ ազդեցություն է ունենում հեքիաթը առհասարակ փոքրիկի աշխարհայացքի եւ մտածողության վրա։ Առհասարակ մենք այս բառը արտասաներից մշտապես հայտնվում ենք բոլորովին այլ կախարդական աշխարհում, հիշում իհարկե մեր մանկական տպավորությունները, հիշում այն փոքրիկ ժամանակվա հեքիաթները, որոնք մեզ համար սիրելի են եղել, եւ իհարկե այդ հերոսների հետ ապրել ենք, ուրախությունը, տխրությունը, այնպես որ հեքիաթ բառն առհասարակ արդեն իսկ շատ բան է ասում յուրաքանչյուր մարդու համար։ Մենք հեքիաթը կարդալիս պարզապես ապրում ենք այդ ամենը, սկսում ենք տարբերել բարին եւ չարը, հավատարմությունն ու դավաճանությունը, քաջությունն ու պարտությունը, եւ առհասարակ փորձում ենք սովորել այդ ամենը։ Այո, եւ ինչու ոչ, նաեւ պետք է նշենք, որ հեքիաթների շնորհիվ զարգանում է մեր երևակայությունը, զարգանում է փոքրիկի երևակայությունը։ Մասնավորապես նա փորձում է այն կերպարները, որոնք կան հեքիաթի մեջ, այդ կերպարները վերականգնել իր մտապատկերում, երևակայության շնորհիվ այդ կերպարների շունչ տալ, շարժում տալ, եւ ինչու ոչ, նաեւ նա փորձում է ամբողջ գործողությունը հարմարեցնել իր երևակայության մեջ, այո, իրեն, նաև դրանով որոշակի դժվարություններ է հաղթահարում, փորձում է իրավիճակը վերահսկել, փոխել, եւ նմանատիպ շատ երևակայական բաներ է բերում հեքիաթն իր հետ միասին երեխայի համար, որը նաև զարգացնում է հենց երևակայությունը։ Եվ առհասարակ յուրաքանչյուր հեքիաթ թողնում է իր ազդեցությունը եւ դրական եւ բացասական։ Օրինակ ավստրալացի հայտնի հոկեբան Բրետը գտնում էր, որ երեխաները մոգական պատմություններում գտնում են իրենց կյանքում տեղի ունեցած իրադարձությունների արձագանքը։ Նրանք գտնում էին, որ երեխաները ձգտում են հերոսներին նմանվել, ովքեր պայքարում էին իրենց վախերի եւ խնդիրների դեմ, բայց այդ հեքիաթները երեխաների նաեւ հույս են ներշնչում, այն երեխաները, ովքեր գտնում են հույս, շատ քիչ հույս ունեն, նրանք կարդում են այդ հեքիաթները եւ լցվում են հույսով։ Այո, ի վերջո նրանք մտածում են, որ անպայման մի օր իրենց կախարդական փայտիկը, որի միջոցով կիրականացնեն իրենց բոլոր մանկական երազանքները, իրենց ցանկությունները, մեկ ուզում է մեքենա, մեկ ուզում է լավ հեռախոս, մեկն էլ ուզում է տիկնիկ։ Այո, մեկը զենք է ուզում, ենթադրենք կռիվ-կռիվ խաղալու, եւ դա փորձում են հույս տալ իրենց, որ ինչ-որ մի օր նրանք այդ հեքիաթի միջոցով կունենան։ Այս մասի համար հեքիաթների մասին այսքանը, թեպետ գեղեցիկ երաժշտությունից հետո կվերադառնանք եւ կշարունակենք հեքիաթներով լի թեմա։ Այո, այնպես որ ես համոզված եմ, որ հիմա հեքիաթային երաժշտություն է լինելու Ֆորտունայի եթերում, մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մեր ընթացքը, մեր հեքիաթային ընթացքը, եւ կրկին բարելույս ենք մաղթում բոլորիդ։ Ինձ թվում է բոլորդ ուրախadir սպասում եք հեքիաթների մասին նորություններին, եւ վերջին ժամանակաշրջանում երեխաների հոգեբանական վարքի եւ այլ խնդիրներ լուծելու համար կիրառել են թերապևտիկ հեքիաթներ։ Թերապևտիկ հեքիաթները սովորաբար հիշեցնում են ժողովրդական կամ հայտնի հեղինակների հեքիաթներ, իսկ երբեմն էլ դրանք գրական մեծ նշանակություն չեն ունենում, քանի որ շատ ավելի պարզ են եւ հասարակ։ Եվ առհասարակ ամեն դեպքում անկախ այդ հեքիաթի
պարզությունից, անկախ նրա հասարակությունից, բովանդակությունից, թերապևտիկ հեքիաթները ձգտում են օգնել երեխաներին իրենց ներքին աշխարհը կարգավորելիս, այնպես որ նման հեքիաթները շատ կարևոր են, գուցե եթե դուք կարդաք եւ առանձնապես բարձր չգնահատեք նրա գրական արժեքը, բայց պարզվում է, որ նրանք շատ մեծ օգուտ են տալիս երեխաներին, այն միշտ իր մեջ պարունակում է այնպիսի կարևոր տեղեկություններ, որոնց շնորհիվ երեխան ինքն իր համար արդեն իրականացնում է ցանկալի փոփոխություններ։ Այժմ ձեզ մոտ հարց կառաջանա, թե դա ինչպես է տեղի ունենում, թերապևտիկ հեքիաթների մոգական ուժը պայմանավորված է նրանով, որ երեխաների կողմից այն ընկալվում է միաժամանակ երկու մակարդակով՝ գիտակցական և ենթագիտակցական։ Այո, հիմա մասնավորեցնենք հատկապես որ մակարդակում ինչպես, օրինակ գիտակցական մակարդակը հեքիաթն ընկալում է այնպես, ինչպես այն կա, այսինքն երեխան հաղորդակից է լինում հեքիաթային հերոսների ցավին, մտածում է, որ միևնույնն է, այն իր մասին չէ, այլ դա միտումնավոր է, իսկ եթե ենթագիտակցական մակարդակը, ապա նա հավատում է իր լսածին և տալիս է վարքի փոփոխման համապատասխան ծրագիր, վերակարգավորում է արժեքները, հայացքները և դիրքորոշում, ահատևորն է տարբերությունը գիտակցականի և ենթագիտակցականի։ Նաև երեխան նույնեցնում է իր հետ հերոսին, համեմատում է հեքիաթի սյուժեն իր կյանքի հետ, ինչպես նաև ձեռք է բերում փորձ կամ հասկանում է հեքիաթում թաքնված հաղորդագրությունը։ Այո, օրինակ հիմա մեծիկները կարող են փորձել վերհիշել իրենց մանկության տարիների հեքիաթները, փորձեք վերհիշել, թե նրանք ձեզ հատկապես ինչեր են սովորեցրել և այդ հեքիաթների ժամանակ ինչպիսի զգացողություններ եք ունեցել, ինչպիսի տպավորություններ եք ունեցել, և իսկապես կտեսնեք, որ այդ հեքիաթները իսկապես լուրջ և մեծ ներգործություն են ունեցել յուրաքանչյուրի հոգեկերտված։ Եվ գոնե միայն հենց դրա համար ձեր երեխաների համար ընտրեք այնպիսի լավ հեքիաթներ, քանի որ այդ հեքիաթները ուզեք թե չուզեք մեծ ազդեցություն են թողնում ձեր երեխաների աշխարհայացքի վրա։ Եվ ի վերջո չկա այնպիսի հեքիաթ, որտեղ բարին չհաղթի չարին, չկա այնպիսի հեքիաթ, որտեղ չներկայացվի, որ չարը դա վատ է և միշտ բարին պետք է հաղթի, այսինքն հեքիաթներն իրենք արդեն իսկ բարին է սովորեցնում։ Բարեխրատական, այո։ Այո, բարությունը շատ կարևոր է հատկապես այսօրվա աշխարհում, այնպես որ կարդանք լիքը բարի հեքիաթներ, չնայած վերջերս հանդիպել են նաև չար հեքիաթներ, ինչ որ կծող, տանջող, կախարդական, այո, և մուլտֆիլմեր, ահռելի քանակությամբ մուլտֆիլմեր կան, որոնք կարելի է պարզապես թույլ չտալ, որ երեխաները դիտեն։ Կա նման փորձ։ Եվ գունային շատ վատ գաման մուլտի մեջ։ Իհարկե դա շատ նուրբ ընտրված աշխատանք է, որովհետև եթե տվյալ մուլտֆիլմը ստեղծվում է հենց այդ նպատակով, զոմբիացման նպատակով, ապա նրա վրա աշխատում է շատ լուրջ թիմ հոգեբաններ, ովքեր շատ հստակ մշակում են ամեն մի գույն, ամեն մի երանգը, որպեսզի այն իր ազդեցությունը ունենա շատ կոնկրետ և դիպուկ հարված։ Լավ, խոսում էինք ավելի շատ լավ բաների մասին, հեքիաթների մասին, իսկ հիմա… Այո, այնպես որ ձերձ մնացեք չար հեքիաթներից, իր միշտ եղեք բարի հեքիաթների սիրահար։ Իսկ հիմա մեր եթերում Վարսահար Դարում։ Շարունակում ենք սիրելի բարեկամներ մեր եթերը և կրկին բոլոր նրանց, ովքեր նոր են միացել մեզ, ասում բարի լույս, մաղթում բարի օր, հեքիաթային տրամադրություն, լավ տրամադրություն, և ուզում ենք նշել, որ այսօր մենք խոսում ենք գրականությունից, հեքիաթներից էինք խոսում, իսկ այժմ մի քիչ ավելի մեծիկներին հետաքրքրող գրականությունից խոսենք, մասնավորապես ներկայացնենք 5 հետաքրքիր փաստեր, այո, տարբեր գրքերի մասին։ Եվ Եվ առաջինը, այո, որ ուզում եմ ներկայացնել, սիրելի հեռուստադիտողներ, փոքրիկ իշխանն է Անտուան դը Սենտ-Էգզուպերի, փոքրիկ իշխանը։ Այս հեքիաթի բոլոր հերոսները ունեցել են իրենց նախատիպերը, օրինակ փոքրիկ իշխանի ինքնակենսագրականը Էգզուպերի մանկությունն է, վարդը, որին փոքրիկ իշխանը սիրում և պաշտպանում է, նրա գեղեցկուհի, բայց իհարկե միաժամանակ քմահաճ կինն է, լատինամերիկացի Կոնսուելոն, իսկ աղվեսը Սիլվիա Ռեյնհարդն է, Էգզուպերի լավագույն ընկերը, ով նրան օգնել է կյանքի դժվարին պահերին։
Իսկ ես կներկայացնեմ ձեզ Ալի Բաբան եւ 40 ավազակների ռուսական թարգմանությամբ տարբերակում Սեզամի փոխարեն օգտագործվել է արաբերեն Սիմսիմ բառը, որը նշանակում է նույն նշանակ բառներ կատարաբերակ, որ հեքիաթի հեղինակը ցանկացել է նմանացնել սերմերով լի արկղերի ընկնելը ձայնի հետ։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, հաջորդ գիրքը, որ կուզենայի առանձնացնել, դա Կոմս Մոնտե Քրիստոն է, Ալեքսանդր Դյումայի։ Այս ստեղծագործության սյուժեն կազմվել է Փարիզի ոստիկանության արխիվներից, կոշկակար Ֆրանսուա Պիկոն ձերբակալվում է և նետվում բանտ։ Նա բանտում անցկացնում է շուրջ 7 տարի և այդ տարիների ընթացքում նա կարողանում է ստորգետնյա մի անցում փորել և դրանով կապ հաստատել իր կողքի խցում պատիժը կրող քահանայի հետ։ Իդեպ հենց այս քահանանը նրան պատմում է Միլանում թաքցրած գանձերի մասին, այո, և դրանից հետո Պիկոն, երբ ազատ է արձակվում, գտնում է այդ գանձերը, և որքան էլ զարմանալի լինի, այն կիսում է այն մարդկանց հետ, ում հետ նա 10 տարի ապրել է Փարիզում, և ով, այո, նրան ստում էին, ստորություններ էին անում և դավաճանում էին։ Իսկ ես կներկայացնեմ Մակբեթ գիրքը Շեքսպիրի։ Շեքսպիրն այս պիեսը չի հորինել իր գլխում, նա վարպետորեն փոխել է միջնադարյան Հոլինդշեդի, Անգլիայի, Շոտլանդիայի և Իռլանդիայի քրոնիկներ գիրքը։ Աշխարհում այս գիրքը վաճառվում է յուրաքանչյուր 4 ժամը 1։ Հաջորդ ստեղծագործությունը Հարի Փոթերը և ազգաբանի բանտարկյալը Ջոան Ռոուլինգ։ Հարի Փոթեր և ազգաբանի բանտարկյալը, որը Հարի Փոթեր նովելաշարի 3-րդ մասն է, հրապարակվել է Մեծ Բրիտանիայում, սակայն գրախանութների սեփականատերը չեն վաճառել գիրքը, մինչև դպրոցներում 1 օր արձակուրդ կհայտարարվի, նոր այն վաճառքի կհանեին, ինչու, որովհետև համարել են, որ եթե գիրքը վաճառքի հանեն, ապա երեխաները կփախչեն դասերից, կբացակային և կգան այդ գիրքը գնելու։ Եվ երբ արձակուրդը հայտարարվել է, ընդամենը 3 օր անց արդեն վաճառվում է գրքի 68,000 օրինակ։ Թեպետ այդքան վաճառվել է, բայց ես այդ գիրքը այդպես էլ չկարողացա սիրել, հետաքրքիր է, որ դու շատ ես սիրում։ Այո, ես ինքս դիտել եմ ամբողջ նովելաշարը, չնայած որ դու շատ վախենում ես նման բաներից, բավականին հետաքրքիր է և արկածային է, և մեծերի և փոքրերի համար կարծում եմ շատ հետաքրքիր ֆիլմաշար է ստեղծվել նաև այս գրքերի հիման վրա, այնպես որ ովքեր չեն կարողացել կարդալ, ովքեր հնարավորություն չունել ձեռք բերելու այդ գիրքը կամ գուցե չեն գտնում, անկեղծորեն ես չգիտեմ այս պահին Հայաստանում կա վաճառքի այդ գրքերը թե ոչ, գուցե կա, ենթադրենք, մայրաքաղաքում, բայց օրինակ Վանաձորում կարող է եւ չլինի։ Մի թերագնահատի Վանաձոր։ Չեմ թերագնահատում, բայց անձամբ ես 2-3 գրախանութներում չեմ տեսել Հարի Փոթերի գրքերից։ Եթերը ավարտելուց հետո կգնանք։ Շատ լավ, մենք այսօր կտրամադրենք Հարի Փոթերի գրքերը փնտրելուն, բայց եթե չունեք այդ հնարավորությունը, անպայման աշխատեք ֆիլմերը դիտել, որովհետև իսկապես շատ հետաքրքիր ֆիլմաշար է ստեղծվել։ Այս բաժնի համար այսքանը, ընդմիջենք, հիմա կարող ենք մեր եթերը փոխանցել Անիին։ Անի ջան, խնդրեմ։ Բաց սենյակը բարձր տրամադրությամբ շարունակում է իր ընթացքը և կրկին բարի լույս է մաղթում բոլորիդ և ասում է, որ մնացեք մեզ հետ, քանի որ շատ հետաքրքիր փաստեր ենք ներկայացնելու ձեզ գրքերի մասին։ Այո, առհասարակ մեր այսօրվա ամբողջ հեռուստաեթերը մենք նվիրել ենք տարբեր ստեղծագործությունների, հեքիաթներ, նաև մեծիկների համար և ինչ որ նաև գրքեր։ Բոլորին հայտնի է, որ գիրք կարդալը շատ կարևոր է, այն բավականին լուրջ ազդեցություն է ունենում մարդու ինտելեկտի զարգացման վրա, մարդու աշխարհայացքի տարածման և առհասարակ նրա ամբողջ այդ մտածողության վրա շատ լուրջ ազդեցություն է ունենում և ինչու ոչ նաև առողջության համար է շատ լավ ազդեցություն թողնում գիրք կարդալը։ Եվ այո, ներկայացնենք մի քանի հետաքրքիր փաստեր գրքերի մասին, օրինակ 1939 թվականին Էրնեստ Վինսենթի գրած 50,000 բառից բաղկացած վեպում բացարձակապես գոյություն չուներ ետառը։ Իսկ շախմատի մասին ավելի քան 20,000 գիրք կա, բայց շախմատ խաղալ գիտես, սևակ։ Ոչ այնքան լավ։ Ոչ այնքան լավ,
սովորեցնես ինձ ոչ այնքան լավ։ Կփորձեմ։ Ես ինքս չգիտեմ, բայց միշտ շատ հետաքրքրել է շախմատին, ինձ թվում է կսովորեմ մոտակա ժամանակ։ Ես անկեղծորեն ուղակի չեմ դիմանում այդքան երկար։ Մտածելուն։ Ոչ թե մտածելուն, այլ այդ հանգիստ դա ավելի շատ Իսկ ԱՄՆ-ում մեկ վարկյանում 57 գիրք է վաճառվում, ինչ կրթված ամերիկացիներ են։ Շատ լավ է։ Կարծում եմ մեկ վարկյանում 57 գրքի հետ վաճառվում է նաև 57,000 սենդվիչ Ամերիկայում։ Իրոք։ Լև Տոլստոյի կինը ստիպված է եղել 7 անգամ արտագրել ամուսնու գրած պատերազմ և խաղաղություն գիրքը։ Իդեպ պատերազմ և խաղաղություն գիրքը շատ լավն է և ինչպես ներկայացրեցինք Հարի Պոթերը, նաև այդ գրքի հիման վրա կա ֆիլմ նկարահանված և շատ լավ դյուրին գիրք ֆիլմ է, դիտեք։ Իսկ գրամեքենայով գրված առաջին գիրքը եղել է 1875 թվականին լույս տեսած Մարկ Տվենի Թոմ Սոյերի «Արկածներ» գիրքը։ Եվ գուցե շատերի համար զարմանալի լինի, բայց Կազանովան իր կյանքի վերջին 12 տարիների ընթացքում գրադարանավար է եղել։ Իսկ աշխարհի ամենամեծ գիրքը բաղկացած է 420 էջից և կշռվում է 1500 կիլոգրամ։ Գրքի երկարությունը 5 մետր է, իսկ լայնությունը 4 մետր։ Սա Մուհամեդն է, անունով գիրքը հրատարակվել է Դուբայում և արժե 2.7 միլիոն ԱՄՆ դոլար։ Գիրքը գրանցված է նաև Գինեսի ռեկորդների գրքում։ Եվ նաև հետաքրքիր կլինի իմանալ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի գրադարանում 72,466,926 գիրք կա։ Ոյ, ԱՄՆ-ն ներկայացնում է շատ… Նորմալ է, եթե վարկյանում 57 գիրք են վաճառում, կարող է լինել նաև 72 միլիոն և ավելի գրքերի քանակ։ Ինձ թվում է նրանց կարդացածը ավելի շատ գնում է իրենց չափսերի վրա։ Ոչ, ուղղակի նրանք ամեն տողի համար ծախսում են 5-ից 6 սենդվիչ։ Ես էլ եմ նույն բան ասում։ Երկուսով գալիս ենք նույն իմաստի վրա։ Լավ, կարդալը չի ազդում գիրանալու վրա, բայց կարդալու ընթացքում ուտելը, որքան գիտեմ, որոշակի ազդեցություն ունենում է։ Եվ իհարկե հարգելի հեռուստադիտողներ, այս բաժնի համար այսքանը, երաժշտությամբ ընդհատենք եթերը և կվերադառնանք տաղավար։ Շարունակում ենք մեր ընթացքը, սիրելի հեռուստադիտողներ, կրկին բոլորիդ ասում բարի լույս, մաղթելով լավ օր, բարձր տրամադրություն։ Եվ իհարկե բոլոր նրանք, ովքեր նոր միացան, հիշեցնենք, որ մենք այսօր խոսում ենք գրականությունից, խոսում ենք գրական ստեղծագործություններից, հեքիաթներից, այնպես որ նաև կարծում եմ այսօր մեր եթերը գրառատ է բավականին։ Եվ այժմ փորձենք ներկայացնել մի քանի հետաքրքիր նորից փաստեր կապված գրքերի հետ։ Եվ ամենահամառոտ գիրքն ունի ընդամենը 2 էջ, և բովանդակությունն արտահայտում է ընդամենը 2 բառ. «Պատերազմ» ոչ, գիրքը լույս է տեսել 1965 թվականին։ Այո, և այդ գիրքը լույս է տեսել Հարավսլավիայում, սիրելի հեռուստադիտողներ, իսկ ամենաշատ էջերով գիրքը 17-րդ դարի չինական հանրագիտարանն է, որն ունի 853,450 էջ։ Իսկ համեմատական ամենափոքր գիրքը էջերի երկարությունն ու լայնությունը կազմում են 0.77 մմ, իսկ տառերի լայնությունը 0.001 մմ։ Սեզոնային ծաղիկներ անվանումով 22 էջից միկրոգիրքը հնարավոր է ձեռք բերել 230 դոլարով։ Եվ հետաքի այդ գիրքը ձեռք բերողներ կան, որպեսզի կարդան։ Չեմ կարող ասել, բայց մենք ունենք մի գիրք, Թումանյանի գիրքը, այսպես փոքրիկ գիրք է և ոչ ընթերնելի, սակայն ես այդ գիրքը շատ եմ սիրում, իսկ թվում է մարդիկ կլինեն, որ նույնպես կգնեն այդ գիրքը։ Դրանք ավելի շատ որպես հուշանվերային բաներ կարող են ծառայել,
Ինչով Ֆրանսիայի ժամանակակից արվեստի թանգարանում պահվող Ապոկալիպսիս գիրքը համարվում է ամենաթանկն աշխարհում, գրքի քաշը 120 կիլոգրամ է, իսկ գինը 100 միլիոն դոլար։ Իսկ երբ կարդում ես հորանջելու մասին, ապա սկսում ես անմիջապես հորանջել։ Իսկ հայերեն ամենամեծ ձեռագիր Մատյանը 1200-ից 1202 թվականներին գրված եւ ծաղկված Մշոտ ճառընտիրն է, կշիռը 28 կիլոգրամ, իսկ ամենափոքր ձեռագիրը 1434 թվականին տոնացույցն է, որի կշիռը 19 կիլոգրամ։ Ոյ, իսկ նախկինում գրքերը գրադարանում դնում էին շրջված, ողնաշարը դեպի պատը, ճակատի եզերքին, եզերքով դուրս, տեսնես ինչի։ Իսկ չգիտեմ, ես ինքս չեմ կարող, դա պետք է ուսումնասիրել միան։ Ուսումնասիրությունը ցույց են տալիս, որ 4-ից 6 տարեկան ամենալավ տարիքն է սովորելու երեխային կարդալ, իսկ հա 7-ից 6 տարեկանից հետո կարդալ սովորեցնելը դժվար է։ Իսկ միջին տարիքի մարդիկ կարդում են 6.5 ժամ օրվա ընթացքում, ըստ քեզ ավելի շատ ո՞ր տարիքի մարդիկ են կարդում։ Երեխաները կարդում են ավելի շատ, հարաբերական է, օրինակ երիտասարդները կարդում են ուսանողական տարիներին, ինչու, որովհետև պարտադրված են կարդալ, այսինքն եթե մենք պարտադրվածը հանենք մի կողմ, կարելի համարել, որ ավելի շատ կարդում են միջին եւ բարձր տարիքի մարդիկ։ Իսկ պատկերացնում ես, որ կլինի մարդ, որ անգամ մի գիրք կարդացած չի լինի։ Իհարկե։ Լավ, ցավալի է, բայց լավ։ Շատ հնարավոր բան է։ Եվս ուսումնասիրության Յալե համալսարանի երեխաների 3/4-ը, որոնք վատ են կարողանում կարդալ, 3-րդ դասարանում նույնը կմնան ավագ դպրոց։ Իսկ երբ մարդիկ գրում են վեբ դա միջինը տանում է ժամանակագրային հատվածով 475 ժամ։ Իսկ ահա նախկինում գրադարաններում գրքերը պահվում էին դարակում ցեպերով։ Իսկ միջին տարիքի մարդիկ գիրք առնելուց գրադարան խանութում անց էին կացնում 8 րոպե գրքի շապիկի վրա նայելով և 15 րոպե հետևի շապիկին նայելով։ Այո, իսկ գրքերի կեսից ավելին այսօր գնում են 45 տարեկանից մեծերը, սա իմ հարցի պատասխանն է։ Այո, հաստատումն էր, որ իրականում միջին և ավելի բարձր տարիքի մարդիկ են հիմնականում գրքեր կարդում, ինչու՞։ Նախ ենթադրում եմ, որ նախ առաջինը նրանք այդ տարիքում հասկանում են, որ իսկապես պետք է գիրք կարդալ, դա անհրաժեշտությունը մտահորիզոնը զարգացնելու համար, եւ նաեւ հենց այդ տարիքի մարդիկ առավել շատ ժամանակ ունեն։ Սա իհարկե չի վերաբերում Հայաստանին, ցավոք սրտի, բայց օրինակ արտասահմանյան եվրոպական երկրներում արդեն այս տարիքից հետո մարդիկ ուղղակի անցնում են թոշակի, բայց ստանում են այնքան թոշակ, որ կարիք չունեն մտածելու այլ բաների մասին, ուղղակի գրքեր են մատնում։ Չնայած եւ կան այդ տարիքի մարդիկ, ովքեր մտածում են, որ իրենց տարիքը իրենց տվել է իմաստություն եւ չեն կարդում, չեն էլ կարդացել, չեն էլ ուզում կարդալ։ Այո, գիրքն ինչ է, որ ես կարդամ, այսքան տարվա փորձ ունեմ։ Եվ այս բաժնի համար այսքանը, եւ մեր երաշտասար հեռուստադիտողներին կներկայացնենք ճաշակով եւ լավ երաշտություն և կվերադառնանք մեր ընթացքին։ Մենք շարունակում ենք սիրելի հեռուստադիտողներ, և կրկին Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության բացենյակ տաղավարից ասում ձեզ բարի լույս, լավ օր ու ժպիտներ ենք մաղթում, և հիշեցնում, որ մենք խոսում ենք և շարունակելու ենք դեռ խոսել գրքերից, գրականությունից, և այս պահին մենք ձեզ կներկայացնենք աշխարհում ամենաշատ կարդացվող գրքերի մի մասը։ Եվ հենց առաջի գիրքը Կամուս քշվածները Մարգրետ Միտչել, 33 միլիարդ օրինակ։ Կամուս քշվածները ռոմանտիկ դրաման է, որի գործողությունները տեղի են ունենում ԱՄՆ-ում։ Ջորջիանա հանգումը ամերիկական քաղաքացիական պատերազմի ընթացքում, գիրքը պատմում է իրլանդացի էմիգրանտ Օհարայի կյանքի պատմությունը, մի աղջիկա կյանքի պատմություն։ Գրքի հիման վրա նկարահանվել է գեղարվեստական ֆիլմ, որը ստացել է Օսկար մրցանակը։ Իսկ հաջորդ ամենաշատ ընթերցված գիրքը, որը վաճառվել է 57 միլիոն օրինակով, Դավինչիի ծածկագիրն է, Դեն Բրաուն,
Դավինչիի ծածկագիրը գեղարվեստական վեպ է, որը գրել է ամերիկացի գրող Դեն Բրաուն, այն պատմում է դոկտոր Ռոբերտ Լոկտոնի և տարօրինակ սպանության հետաքննության մասին, որը կատարվել է Փարիզում Լուրի թանգարանում։ Վեպը մաս է կազմում կրոնի ներողություն ալտերնատիվ պատմության ուսումնասիրության, որը հետաքրքրություն է արժանացել կապված Մարիամ Մագդաղենացու քրիստոնեության մեջ ունեցած դերի և Սուրբ Տապանի հետ։ Գրքի հիման վրա նկարահանվել է նաև ֆիլմ, որի գլխավոր դերում խաղում է հանրահայտ Թոմ Հենքսը։ Իսկ հիմա խոսել եմ մի լավ և արտակարգ գրքի մասին, ալքիմիկ Պաուլո Կուելյո, 65 միլիոն օրինակ է վաճառվել այդ գրքից, ալքիմիկը տպագրվել է 1987 թվականին, շատ շուտով այն վաճառվում է ավելի քան 65 միլիոն օրինակով, որի շնորհիվ գիրքը համարվում է պատմության մեջ ամենաշատ վաճառված գրքերից մեկ, ալքիմիկը թարգմանվել է ավելի քան 67 լեզուներով, գրավելով համաշխարհային Գինեսի գիրքը, ալքիմիկը, ինչպես ասացինք, շատ լավ գիրք է։ Հաջորդ գիրքը, սիրելի հեռուստադիտողներ, որ վաճառվել է 103 միլիոն օրինակով, Մատանիների Տիրակալն է Տոլկինի հեղինակած, այս վեպը էպոպեա է ֆենթեզի ոճում, որը գրել է անգլիացի գրողը Տոլկինը։ Վեպը սկսել է գրել որպես շարունակություն նախկինում իր կողմից գրված հոբիտ մանկական ֆենթեզի գրքի շարունակության, սակայն աճեց ավելի բարձր ստեղծագործության։ Ըստ գրքի նկարահանվել է տրիլոգիա, բաղկացած 3 ֆիլմից՝ Մատանիների Տիրակալը, Մատանիների Եղբայրությունը, Մատանիների Տիրակալը 2 աշտարակ և Մատանիների Տիրակալը Թագավորի Վերադարձ։ Ինչպես տեսակ, գրեթե բոլոր գրքերը ունեն իրենց ֆիլմ տարբերակը, ապա այստեղից կարելի է հասկանալ, եթե չեք կարողանում ընթերցել, չեք կարողանում ձեռք բերել այդ գրքերը, ապա ավելի լավ է դիտեք այդ ֆիլմերը։ Եվ նաև նշենք, որ ամենաշատ վաճառված գրքերից է նաև Հարի Փոթերը, Ջոան Ռոուլինգի, որը վաճառվել է 400 միլիոն օրինակով։ Կվաճառվի, իհարկե կվաճառվի։ Այնպես որ եթե դուք գնել եք այդ գրքերից որևէ մեկը, ապա ձեր գնած գիրքը նույնպես ներառված է այս թվերի մեջ։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, իսկ հիմա տեսնենք, թե ինչ կառաջարկի մեր ռեժիսորը։ Ինչպես միշտ բաց սենյակի եթերում բարձր դրամատությունը և կրկին ձեզ ասում ենք բարի լույս, ասենք, որ մեր հասել ենք մեր հաղորդման վերջին հատվածին և այս հատվածի համար ձեզ համար կներկայացնենք աֆորիզմներ գրքերի մասին։ Այո, աֆորիզմներ, որոնք ասել են հայտնի մարդիկ, հենց իրենք գրքերի հեղինակները։ Օրինակ, չկան բարոյական կամ բարոյազույգ գրքեր կամ գրքեր, որոնք լավ են գրված կամ գրված են վատ, ահա և բոլորը։ Այս միտքը արտահայտել է Օսկար Ուայլդը։ Վատ գրքերը կարող են այնպես փչացնել մեզ, ինչպես վատ ընկերները, Հենրի Ֆիլդինգ, բայց հետաքրքիր է, որ այստեղ մի համեմատական կա, այստեղ ներկայացվում է, որ չկան վատ գրքեր, իսկ այնտեղ ներկայացվում է, որ կան վատ գրքեր, ըստ քեզ կան վատ գրքեր։ Դե դրանք տարբեր մարդիկ են և կարող են ունենալ տարբեր կարծիքներ։ Իսկ ահա Լիխտենբերգը այսպիսի միտք է արտահայտել. «Անվիճելի է, որ ցանկացած լավ գրքի նշան է այն, որ մարդու տարիքի մեծացմանը զուգահեռ այն ավելի է դուր գալիս»։ Ինչպես լումաներից կազմվում է դրամ, այնպես էլ կարդացածից քիչ-քիչ ձևավորվում է գիտելիք։ Գրքերն ապահով ու սառը բարեկամներ են, Վիկտոր Հյուգո։ Գիրքը պետք է կարդալ մատիտն ու գրիչը ձեռքին, ոչ մի բան այնպես չի ձևավորում ճաշակն ու դատողությունների ճշտությունը, ինչպես դուր եկած հատվածների արտագրելու կամ խորիմաստ մտքերը նշելու սովորություն։ Օրինակ ես ինքս, երբ գիրք եմ կարդում, անպայման նշում եմ ինձ դուր եկած։ Այո, բայց այս մտքի հեղինակը Անդրե Մորուան է։ Այո, շնորհակալություն։ Եվ իսկ ահա Ռոմեն Ռոլան կարծում է, որ մեզանից յուրաքանչյուրը մյուսների համար փակ գիրք է։ Լավ գիրք գրել է այն մարդը, ով լավ մարդ է, Վիլյամ Սարոյան։ Կյանքը պետք է լցված լինի գրքերով, որոնք լի են կյանքով, ահա այսպիսի մտքի է Մարկոս Ավրելիոսը։ Գրքերն աշխարհի արտացոլանքն են, որոնք պատկերում են նրա անսահման խորությունը, բազմազանությունն ու անկանխատեսելիությունը, Ժան Պոլ։ Գիրքը լավն է, եթե հեղինակը նրանում արտահայտում է միայն այն, ինչ պետք է և այնպես, ինչպես պետք է, Արիստոտել։
Գրքեր նույն թշնամիներն ունեն. Ինչ մարդիկ, կրակը, խոնավությունը, կենդանիները, եղանակ և իրեն սեփական բովանդակությունը. Պոլ Վալիերի. Իսկ ահա Նարե Ղալամքարյանը կարծում է գիրքը քո այն ուսուցիչն է, որ քեզ երբեք չի պատժի, բայց սխալ գործելու դեպքում քեզ ամեն ինչ այնպես կհասկացնի, որ էլ երբեք նույն սխալը չես գործի։ Իհարկե, սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա համար այսքանը, եթե դուք չեք կարդացել, բայց ունեք երեխաներ, ապա լրացրեք այդ բացը և ձեր երեխաներին հորդորեք, որ կարդան ավելի շատ և ավելի տեղեկացված լինեն։ Այո, առասարակ գիր կարդալը մենք մեր խոսքում նշեցինք, որ շատ կարևոր է, այնպես որ փորձեք անպայման փոքրիկներին միշտ շրջապատել գրքերով և մասնավորապես գրքերով, որոնք նրանց կհետաքրքրեն, որոնք փոքրիկ անպայման թեկուզ իր ձեռքը կվերցնի և ուղակի կթերթի, որովհետև դրանով իսկ կարող է սկսվել որոշակի վերաբերմունք գրքի նկատմամբ։ Անգամ ես հանդիպել եմ երեխաների, ովքեր շատ փոքր են եղել, կարդալ չեն իմացել, բայց իրենք գիրքը վերցնում և թերթում էին ուղակի։ Եվ նաև մասնագետների եմ հարցրել, նրանք ասում են, որ երեխաներն իրականում այդ գրքի մեջ եղած ինֆորմացիան որոշակի զգայաններով ընկալում են, պարտադիր չի որ նրանք կարդալ կարողանան։ Եղել են դեպքեր անգամ, երբ երեխան փոքր տարիքում թերթել է որոշ գրքեր և մեծ տարիքում նա այդ գրքերը շատ նորմալ կարողացել է պատմել և իրականում ինքն էլ է զարմացել, որ ինքը երբեք այդ գիրքը չի կարդացել, ինչպես է պատմել։ Եվ մասնագետներ ուսումնասիրել ու պարզել են, որ իրականում նա փոքր տարիքում թերթել է այդ գրքերը և կարողացել է որոշակի ինֆորմացիա պահպանել նրա ուղեղը։ Այսինքն երեխաների համար շատ կարևոր է շփվել գրքի հետ։ Անպայման պարտադիր, պետք է հատկապես փոքր տարիքում դիտակտիկ նյութերով հագեցած գրքերը շատ կարևոր են փոքրիկների համար։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ձեզ բարձր տրամադրություն ենք մաղթում։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, այսքանը, մնացեք խաղաղությամբ, առողջ եղեք, կհանդիպենք։